2022 թվականի ընթացքում Հայաստանում հիմնանորոգվել է շուրջ 300 կիլոմետր ճանապարհ, որի համար պետական բյուջեից հատկացվել է 40 միլիարդ դրամ։ Կառավարությունը միլիարդավոր դրամներ է վճարում նաև ասֆալտապատման աշխատանքների, տեխնիկական և հեղինակային հսկողության ծառայությունների մատուցման համար 11 մասնավոր և 1 պետական ընկերությունների։ Factor TV-ն ուսումնասիրել է, թե պետական գերատեսչությունները որ ընկերություններին են պատվիրում այդ աշխատանքները և պարզել, որ այդ ընկերությունների սեփականատերերը պատահական անձիկ չեն։ Որոշ դեպքերում նրանք փոխկապակցված են նախկին և ներկա բարձրաստիճան պաշտոնյաների հետ, եղել և շարունակում են լինել գործընկերներ։ Factor TV-ի ուսումնասիրությունները ներառում են 2018 թվականի երկրորդ կեսից հետո կնքված պայմանագրերը։ Գնումների պետական համակարգի Armeps Sky-ում հրապարակված պայմանագրերի ուսումնասիրության համաձայն տեխնիկական և հեղինակային հսկողության ծառայությունների մատուցման ամենախոշոր բաժինն իրականացնում է ճան նախագիծ ինստիտուտ ՍՊ-ն, որի մատուցած ծառայությունների արժեքը կազմում է շուրջ 800 միլիոն դրամ։ 1995 թվականից հիմնադրված ճաննախագիծ ինստիտուտ ՍՊ-ի 88.13%-ն ըստ իրավաբանական անձանց պետական ռեգիստրի պատկանում է մինչ վերջերս Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Բագրատ Բադալյանին։ Նա այս պաշտոնին նշանակվել է 2021 թվականի հոկտեմբերի 7-ին, մինչ այդ զբաղեցնելով պետական եկամուտների կոմիտեի նախագահի խորհրդականի, փոխվարչապետ Տիգրան Ավինյանի խորհրդականի, ապա Գրասենյակի ղեկավարի պաշտոնները։ Բագրատ Բադալյանը ըստ կառավարության պաշտոնական կայքի ճաննախագիծ ինստիտուտ ՍՊ-ի փոխտնօրենի պաշտոնից է տեղափոխվել պետական համակարգ, զբաղեցնելով նախ տրանսպորտի և կապի, ապա տեղեկատվական տեխնոլոգիաների ու տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարարի պաշտոնները։ Նշենք, որ համապետական նշանակության ասֆալտապատման աշխատանքներն իրականացնում են հենց այս գերատեսչությունները, որտեղ Բադալյանը փոխնախարար է աշխատել։ Հիշեցնենք, Բագրատ Բադալյանը կառավարությունում աշխատելու տարիներին Միացյալ Նահանգներ 585 000 դոլարով առանձնատուն է գնել։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը 200 միլիոն դրամի տեխնիկական ու հեղինակային հսկողության ծառայություններ է մատուցել Արցախյան ինստիտուտ Փակ բաժնետիրական ընկերությունը։ Այն հիմնադրվել է 2005 թվականին Ստեփանակերտում։ Իրավաբանական անձանց պետական ռեգիստրի համաձայն հիմնադիրը Լիդա Չոբանյանն է, իսկ ընկերության գործադիր տնօրենը հիմնադրման օրվանից Ռոբերտ Ստեփանի Սողոյանն է։ Factor TV-ն իրավաբանական անձանց պետական ռեգիստրում և կենտրոնական ընտրական հանձնաժողովի ընտրողների ռեգիստրում արկա տեղեկությունների վերլուծությունից պարզեց, որ Արցախյան ինստիտուտ ՓԲ-ի և ճաննախագիծ ինստիտուտ ՍՊ-ի սեփականատերերի միջև փոխկապակցվածություն կա։ Արցախյան ինստիտուտ ՓԲ-ն Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունից 5 ամիս անց 2018 թվականի սեպտեմբերին հիմնադրել է նույն անուն ՍՊ-ն և հանդիսանում է դրա 50%-ի սեփականատերը։ Մյուս 50%-ի սեփականատերը Սերիկ Ստեփանի Սողոյանն է։ Սերիկ Սողոյանը Արցախյան ինստիտուտ ՓԲ-ի տնօրեն Ռոբերտ Սողոյանի քույրն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ընտրողների ռեգիստրի տվյալների համաձայն Հայաստանում 1 Սերիկ Ստեփանի Սողոյան կա։ Ռոբերտ Սողոյանը ոչ միայն Արցախյան ինստիտուտ ՓԲ-ի, այլ նաև քրոջ Սերիկ Սողոյանի մասնակցությամբ հիմնադրված Արցախյան ՍՊ-ի տնօրենն է։ Սերիկ Սողոյանն էլ իր հերթին փոխկապակցված է ճանապարհաշինության ծիգի նախկին տնօրեն, ասֆալտապատման աշխատանքներով զբաղվող ճանապարհ ընկերության սեփականատեր Էդուարդ Բեզոյանի հետ։ Բեզոյանը 2000-ից 2009 թվականներին ղեկավարում էր ինսի հիմնադրամի ֆինանսավորմամբ ճանապարհաշինության աշխատանքները։ 2011 թվականին, երբ ավազակային հարձակմաններ ենթարկվել Բեզոյանների առանձնատունը, կողոպտիչները տնից տարել էին չհերքի զվող պահարան, որի մեջ ըստ մամուլի հրապարակումների եղել էր 200 000 դոլարի ոսկեա զարդեր և կանխիկ 50 000 դոլար։ Ըստ ընտրողների ռեգիստրի Սերիկ Սողոյանը և Էդուարդ Բեզոյանը բնակվում են նույն հասցեում, ամուսիններ են։ Էդուարդ Բեզոյանի անվանը հանդիպում ենք նաև փոխվարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալի պաշտոնը զբաղեցրած Բագրատ Բադալյանին պատկանող ճաննախագիծ ինստիտուտ ՍՊ-ի փաստաթղթերում։ Իրավաբանական անձանց պետական ռեգիստրի տվյալների համաձայն Բեզոյանն այս ընկերության 1.7%-ի սեփականատերն է։
Տեխնիկական եւ հեղինակային հսկողության ծառայություններ մատուցող մյուս ընկերությունը Air Consult SP-ն է։ Air Consult SP-ի հետ 2021-ից 2023 թվականների ընթացքում կնքվել է 153 միլիոն դրամի պայմանագրեր։ Ընկերությունը ըստ իրավաբանական անձանց պետական ռեգիստրի հիմնադրվել է 2021 թվականի ամռանը Ռուբեն Նորայրի Միրզոյանի կողմից։ Միրզոյանը համարվում է 100% սեփականատերը։ Ռուբեն Միրզոյանն աշխատել է AAB Project SP-ի ղեկավար կազմում, այս տեղեկությունը նշված ծեր նրա Facebook-յան էջում։ Միրզոյանը մեզ հետ զրույցում եւս չհերկեց այս տեղեկությունը։ Իսկ ինչով է սա հետաքրքիր։ Բանն այն է, որ AAB Project SP-ի սեփականատերն Արմեն Բադալյանն է, որի հոր եղբայրը Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խնամին է։ Իրավաբանական անձանց պետական ռեգիստրի անձնական տվյալների որոնման գործիքի միջոցով ֆակտոր TV-ն պարզեց, որ Միրզոյանները եւ Բադալյանները գործընկերներ են եղել մեկ այլ արդեն գործնեությունը դադարեցրած միջնոր ընկերությունում։ Կառավարության իրականացրած ասֆալտապատման աշխատանքները վերահսկում են նաև մոդուլ ՍՊ-ն։ Այս ընկերությունը հիմնադրվել է 2015 թվականին եւ պետությունից ստացել է 108 միլիոն դրամ։ Սեփականատերը Նարինե Հակոբյանն է։ Մոդուլ ՍՊ-ում 2017-ից 2019 թվականներին աշխատել է ներկայում կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանը։ Նա զբաղեցրել է միջազգային ֆինանսավորմամբ ծրագրերի ղեկավարի պաշտոնը։ Այս տեղեկությունը հասանելի է Թովմասյանի ներկայացրած հայտարարագրում, նա մեզ հետ զրույցում եւս հաստատեց այս տեղեկությունը։ Իսկ ահա տեխնիկական ծառայություններ մատուցող միակ պետական ընկերությունը Հայաստանի նախագծերի պետական արտագերատեսչական փորձաքննություն փակ բաժնետիրական ընկերությունը նշված ժամանակահատվածում նախարարության հետ 44 միլիոն դրամի տեխնիկական վերահսկողության ծառայությունների պայմանագիր է կնքել։ Տեխնիկական հսկողություն իրականացնող մյուս 6 ընկերություններն առավել քիչ ծավալի ծառայություններ են մատուցում եւ հիմնականում համայնքային ճանապարհաշինության ընթացքում։ Ինչ են ասֆալտի վրա շատ կենտրոնանում, որովհետև ասֆալտից հետո բանը ասֆալտը ամենա, ինչ ենք մենք ասֆալտը սիրում ի վերջո, որովհետև ասֆալտը այդ ասֆալտը դա այնտենց այդ բառը խանդաղատանքով է պետք արտասանել, հետևաբար այդ ասֆալտը այդ բան չի, այն ասֆալտը չի, այնպես որ պետք է նորմալ է։ Ուշագրավ է, որ Հայաստանի կառավարությունը 2020 թվականի մայիսին, երբ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի պաշտոնը զբաղեցնում էր Սուրեն Պապիկյանը, տեխնիկական աշխատանքների վերահսկման մատուցման ծառայություններում գների փոփոխություններ է կատարել։ Ըստ նոր որոշման մրցույթով ձեռք բերված ծառայությունների արժեքը կարող են որոշել նաև պետական կառույցներն ու մասնավոր ընկերությունը բանակցությունների արդյունքում։ Մինչ այս տեխնիկական ծառայությունների արժեքը որոշվում էր միայն ասֆալտապատման աշխատանքների ծավալով։ Օրինակ, եթե ասֆալտապատման գումարը 300-ից 500 միլիոն դրամ էր, վերահսկման համար հատկացվում էր այդ գումարի 1.3%-ը։ Հանրային քաղաքականության հետազոտությունների ազգային կենտրոն հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Արմենուի Բուրնազյանի խոսքով որոշման փոփոխություններից հետո վերջին 2 տարում 1-ից ձեռք բերված ծառայությունների մատուցման պայմանագրերում արժեքների բարձրացում է նկատվում։ Որոշակի բարձրացում նկատվում է, սակայն սա նաև կարող է պայմանավորված լինել շուկայական գների փոփոխությամբ այս ոլորտում, բայց մյուս կողմից, երբ մենք նայում ենք ընդհանուր պայմանագրային արժեքների մեջ ոչ մրցակցային ընթացակարգերով ձեռք բերված գնումները, ապա տեսնում ենք, որ այստեղ բարձրացել է տոկոսային հարաբերակցությունը, այսինքն եթե նախ օրինակ վերջին 2 տարվա ընթացքում եթե դիտարկենք, 21 թվականին ընդամենը 9%-ն է եղել ձեռք բերվել տեխնիկական հսկողության ծառայությունների ձեռքբերումը, միայն 9%-ն է եղել ոչ մրցակցային ընթացակարգով, ապա 22 թվականին արդեն դարձել է 13%։ Հայաստանի կառավարության 897N որոշմամբ նշվում է, որ եթե տեխնիկական հսկողության ծառայությունները ձեռք է բերվել 1-ից, ապա գործելու է նշված սահմանաչափը՝ արժեքը տոկոսային հարաբերակցությամբ, իսկ եթե մրցույթով է ձեռք բերվել, ապա պետությունն ու մասնավորը բանակցելու են արժեքի շուրջ։ Փորձագետը ռիսկային է համարում տեխնիկական հսկողության ծառայությունների 1-ից եւ հրատապ 1-ից ձեռք բերվող գնումները։ Այս որոշման հետևանքը պետք է լիներ այն, որ գինը, պետք է այս ծառայությունների ձեռքբերման գինը պետք է ձևավորվեր բանակցությունների մրցակցային ընթացակարգերի
արդյունքում եւ ստացում է այնպես, որ մենք մի փոքր շեղվում ենք այդ որոշման արդյունքից, հա, այսինքն տեսնում ենք, որ ոչ մրցակցային ընթացակարգերը ինչ-ինչ պատճառներով ավելացել են։ Երբ որ արդեն հետ պատերազմյան շրջանն ենք դիտարկում 21-22 թվականը, այստեղ արդեն կարծես թե ինչ որ հավասար պայմաններում դիտարկումը, տեսնում ենք, որ իրականում այդքան էլ մեծ փոփոխություն, այսինքն գների նվազում չենք նկատում պայմանագրային արժեքի։ Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունից հետո ամենաբարձր վարչապետի մակարդակով հայտարարվում է, որ Հայաստանում համակարգային կոռուպցիա և պետական հովանավորչություն չկա։ Արկա իրավիճակում հարց է ծագում. Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալի պաշտոնը զբաղեցրած Բագրատ Բադալյանի այս ընկերությունից միայն տեխնիկական և հեղինակային հսկողության գծով շուրջ 1 միլիարդ դրամի ծառայություններ պատվիրելը հովանավորչություն է, թե ոչ։ Մինչ պաշտոնանկությունը, Բագրատ Բադալյանը Ֆակտոր TV-ի հետ գրավոր հարցը պատասխանում հավաստիացնում էր, թե որպես ընկերության սեփականատեր և պետական պաշտոնյա չի միջամտում ասֆալտապատման աշխատանքներին առնչվող գործընթացներին։ Որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ, իմ պաշտոնեական լիազորությունների մեջ չեն մտնում տեխնիկական հսկողությանն առնչվող աշխատանքների դրանց գնման գործընթացների համակարգումը։ Իդեպ, Բագրատ Բադալյանի վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալի պաշտոնից ազատվելը զուգադիպեց Ֆակտոր TV-ի կողմից այս գործարքների վերաբերյալ ուղղվող հարցերի հետ։ Նա պաշտոնից հեռացավ հուլիսի 19-ին, մինչ այդ հարցազրույցի խոստում էր տվել։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի համակարգող Բարուրան Հոգտանյանը, սակայն Բագրատ Բադալյանի պարզաբանումը, թե չի միջամտում հարյուրավոր միլիոնների գործարքներին, համոզիչ չի համարում։ Չի բացառում, որ հետագայում պարզվի, որ եւ այդ մրցույթները, եւ մեկ անձից կատարված գնումներն այնքան էլ մաքուր չեն եղել, եւ հետագայում իշխանապողության դեպքում հաջորդ իշխանությունների կողմից արդեն կուսումնասիրվեն այդ անձանց ուրեմն գույքը ու կպարզի, որ դրանք ապօրինի, նույնպես ապօրինի ծագում ունեցող գույք են, հենց այդ մրցույթների կամ մեկ անձից կատարված գնումների ոչ մաքուր լինելու պատճառով։ Կոռուպցիոն ռիսկերի գնահատման փորձագետը կասկածելի է համարում քաղաքական գործիչների հետ առնչություն ունեցող անձանց պատկանող ընկերությունների նման մասշտաբներով պետական գնումների գործընթացում մասնակցությունը։ Պետք է հասկանալ, ինչպես են այդ ոլորտում, թափես ինչպես, ովքեր են աշխատում, ինչ իսկապես, ինչ որքանով նրանք արժանի են, որ այդքան լավն են, որ հենց մեկ անձից իրենք կարողանում են մեկ անձով այդ պայմանագրերը ունենալ և կասկածներ բնականակա, իսկ ինչպես գիտեք, մեկ անձից գնումները դա ամենամեծ կոռուպցիոն ռիսկեր պարունակող գնման գործընթացներն են և իսկապես պետք է դրա համար ուսումնասիրությունները։ Ուսումնասիրություններ ինչ խոսք պետք են, հատկապես որ այս իշխանության ներկայացուցիչները, այդ թվում Նիկոլ Փաշինյանը, ընդդիմադիր տարիներին այսօրինակ գործարքները որակում էին կոռուպցիա առանց բացառությունների։